Ճանապարհային ոչ էական խախտումների արձանագրումը տուգանումը տուգանքների բողոքարկման կարգի պատճառով անհարմարություններն ու կրկնակի տուգանումները պետք է վերանան։ Սա նախագահի հանձնարարականն է։ Այս գործընթացը այնպիսին է, որ եթե ամենօրյա ուշադրություն չդարձնենք, մեր ձեռքբերումները կարող են կարճ ժամանակում իջի դառնալ եւ արդյունքում մենք կունենանք զուտ նպատակ տուգանքներ հավաքել։ Առաջինը, որ վարորդը պետք է ջղայնանա, ասի, որ ես եմ սխալվել, հասկանա, որ դա արվում է առաջին հերթին հենց իր անվտանգությունը ապահովելու, ուրիշների անվտանգությունը ապահովելու համար։ Դա արվում է նրա համար, որպեսզի մեր մայրաքաղաքի, մեր հանրապետության հյուրերը իրեն զգան ապահով, որպեսզի տեսնեն կարգ կանոնը, որ կա մեր հանրապետությունում, մեր Երևանում։ Նախագահն իր հանձնարարականում առաջարկեց հաշվի առնել երկու կարևոր խնդիր՝ տարբերել կոպիտ խախտումները և այնպիսիք, որոնք վարորդները կոչում են չնչին խախտումներ փող գանձելու համար։ Ես նկատի ունեմ այդ չնչին խախտումներ ասելով, առաջին հերթին, օրինակ, այսպես ասած, այդ խոցգծերի տրորում նույն ուղղությամբ շարժվող մեքենաների համար նախատեսված հատվածում միջև Խաչմերուկ հասնելը այդ ոցկծերը, ես չգիտեմ նրանց տրորելը այդքան շատ մեծ խախտում է, թե չէ։ Ամենայն դեպս մասնագետների հետ պետք է խորհրդակցել, տեսնել, արդյոք մեր ճանապարհներին, մեր մայրուղիներին մենք մոտեցել ենք ուշադիր և այդ բոլոր գծանշանները արել ենք կարգ ու կանոն և հարմարավետություն ապահովելու համար, թե ուղղակի արել ենք, որպեսզի ավելի շատ խախտումներ լինեն։ Սա շատ կարևոր խնդիր է։ Տուգանքը չդարձնել նպատակ, սա առաջին հերթին։ Սերժ Սարգսյանը ճանապարհային երթևեկության պատասխանատուներին ևս մեկ խնդիր է հուշում։ Ինքն անձամբ հաճախ է նկատում Երևանյան փողոցներով մեծ արագությամբ սլացող օպերատիվ մեքենաներ։ Դրանք ունեն արտոնություններ։ Նախագահին հետաքրքրեց, թե ինչու է դրանց մեծ մասը հատկապես արտասահմանյան համարանիշներով։ Արտասահմանյան համարներով մեքենաները ինչի՞ պետք է արտոնություն ունենան մեր երկրում։ Ի՞նչն է պատճառը։ Կամ մեր երկրում ինչու՞ պետք է այդքան շատ լինեն, այսպես ասած, օպերատիվ ավտոմեքենաները կամ օպերատիվ համարանիշներ ունեցող ավտոմեքենաները։ Ինչ ա, մենք այդքան օպերատիվ աշխատողներ ունենք և ամեն օպերատիվ աշխատող անպայման պետք է այդպիսի մեքենայով շարժվի։ Պարզ է, որ մարդկանց պետք է ներվայնացնի։ Ես շատ ակնհայտ է, չէ՞, եթե բարձրաստիճան պաշտոնյաների բարեկամները կամ ընտանիքի անդամները երթևեկում են այնպիսի մեքենաներով, որոնց համարանիշները վերցված են մեկ այլ մեքենաներից։ Անհասկանալի է։ Օպերատիվ ու արտոնյալ ավտոմեքենաներից մինչև չնչին խախտումներ Սերժ Սարգսյանն այս խնդիրներն ուսումնասիրելու համար նախագահի վերահսկողության ծառայությանը դեռևս հունիս ամսին հանձնարարել էր ուսումնասիրել ու ներկայացնել պատկերը։ Նախագահի վերահսկողության ծառայության պետ Հովանես Հովսեփյանը նախագահին ներկայացրել է կատարված ուսումնասիրությունների արդյունքները։ Ձեր հանձնարարությամբ իրականացված ուսումնասիրության արդյունքում հստակ թվային տվյալներով, նաև ընտրանքային հետազոտությունների արդյունքում ներկայացնել քննարկվող ոլորտին առնչվող արդիական խնդիրների ուղղությունները, ինչպես նաև մեր կարծիքով դրանց շտկման ուղիները։ Հայտնի է, որ ոչ էական խախտումների արձանագրումը և տուգանումը, ինչպես նաև տուգանքների բողոքարկման կարգից բխող անհարմարությունները, տեխնիկական խնդիրների պատճառով կրկնակի տուգանումները վարորդների շրջանում շատ քննարկվող մեծ խնդիրներ են առաջացրել։ Նախագահ Սարգսյանը տվել է նոր հանձնարարականներ և հորդորել կատարել դրանք կարճ ժամկետում, որպեսզի գոնե այս փուլում միջանկյալ արդյունքները տեսանելի լինեն բոլորին։ Նկատելի պետք է լինի նաև նպատակի արդարությունը, իսկ միջոցը, այս դեպքում տուգանքը, առաջին պլան չմղվի։ Մանուիլ Իրիցյան, ժամը լրատվական։